Բարի լույսարն է շարունակվում Փան Արմենյանի եթերում, մենք շարունակում ենք աշխատել ուղիղ եթերի ռեժիմով ու ապահովել տեսակապեր, միացումներ ու տարբեր քննարկումներ։ Ինչպես գիտենք, իհարկե պատերազմի ընթացքում եւ հետ պատերազմյան շրջանում յուրաքանչյուր ստեղծագործող մարդու համար դժվար է գտնել ստեղծագործելու այլ թեմա, քան Արցախյան պատերազմն է, հերոսները եւ իհարկե կորուսված հայրենիքը։ Այս թեմայով մի քանի ստեղծագործություն ունի նաև երիտասարդ, բայց հայտնի երգչի Լենա Ղազարյանը, ով վաղ առավոտյան մեզ հետ ուղիղ տեսակապով է։ Ողջույն Լենա, շնորհակալություն կապի դուրս գալու համար, նախ ինչպես եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք ինչպես եք։ Ինչպես եք մեկնարկում առավոտը, ինչպես է սովորաբար ձեր օրը սկսվում, իհարկե տրամադրությունը եւ այնուամենայնիվ չգիտեմ, ինչպիսին է այժմ հոգեվիճակը ձեզ մոտ։ Փորձում ենք կամաց-կամաց արդեն ոնց որ վերականգնվել, այդպես։ Պիտի անցնենք առօրյա կյանքին ուզած թե չուզած, որպեսզի այլ ավելին կարողանանք ստեղծել։ Իհարկե, եւ իհարկե այս ընթացքում դուք մի քանի տեսահոլովակներ ներկայացրեցիք հեռուստադիտողի հանրության դատին, որոնք Արցախյան պատերազմի կամ զինվորական թեմայով էին։ Մենք քիչ անց կդիտենք ձեր վերջին աշխատանքը, որը նվիրված է հայրենիաց պատերազմում ընկած հայ զինվորներին, Արցախյան պատերազմում ընկած մեր տղաներին։ Մի փոքր այն մասին, թե ինչպես այդ գաղափարն առաջացավ, ինչպես ստեղծեցիք երգը եւ արդյոք ձեզ համար հեշտ է ամեն անգամ դիտել կամ կատարել այդ ստեղծագործությունը։ Շատ դժվար, չի կարող հեշտ լինել երբեք, նախ ասեմ այդ շրջանում ոնց որ ես ապրում էի ավելի շատ այդ դաշտում եւ երգը պատահական է շատ պատահական, ես մի օր նստեցի այսպես դաշնամուրի առջև եւ սկսեցի գրել անկախ ինձանից, ընդամենը 10 րոպեում այդ երգը գրվել է եւ պատերազմի այս թեժ օրերին է եղել, հետո նկարանեցինք վիդեո հոլովակ, որի ընթացքում ես արդյունքներից ուղղակի չեմ կարողացել զսպել, որովհետև մոր անունից է, ոնց որ մոր խոսքն է որդուն, որ նա երբեք չի տեսնելու իր որդուն եւ քանի գարուն պիտի ապրի առանց նրա, հենց խոսքերի մեջ էլ կան։ Ես այդ ամենը վերապրելով, մտնելով այդ երգի մեջ, չգիտեմ, հուզմունքս երբեք չեմ կարողանում զսպելու։ Հիմա էլ եթե դնում են այդ երգը ինձ մոտ լսելու, ես ասում եմ, խնդրում եմ, անջատեք, որովհետև ես չեմ կարողանում լսել։ Այդ ապրումները մինչև հիմա սրտիս մեջ են ու չեն կարողանում դուրս գալ։ Երևի չեն էլ կարողանա դուրս գալ։ Երևի թե նաև շատ պատասխանատու ու նուրբ է այս թեմային անդրադառնալը, որովհետև այն կարող է իսկապես ոչ թե փոխանցել այն ցավն ու վիշտը, որը զգում են նահատակված զինվորների հարազատները կամ պարզապես յուրաքանչյուր իրեն հայ համարող մարդ, մյուս բևեռում մեդալի մյուս կողմը այդ ամենը սխալ ներկայացնելու վտանգն է, որովհետև յուրաքանչյուր մարդ այդ վտանգի առաջ այնուամենայնիվ կանգնած է, լինի նա փորձառու արտիստ, թե ոչ, հայրենասեր թե ոչ, միևնույն է սխալվել կարող են բոլորը ու դա է պատճառը, որ շատերը խուսափում են այս թեմայով որևէ աշխատանք անելուց, այդ մտավախությունը հոնքի տեղը աչքը հանելու, այսպես ժողովրդական կերպով եթե ասենք ձեզ մոտ չկար։ Չկար։ Ու հենց այդ եմ նշում, որ հենց կոնկրետ այդ թեժ օրերին է գրվել երգը եւ ընդհանրապես հենց այդ 10 օրվա ընթացքում ես ներկայացրել եմ այդ երգը ոնց որ ժողովրդին ու արձագանքները միայն չեմ էլ ուզում ասել լավ է եղել, բայց մարդկանց սրտերին կպել է ու շատ մայրերի սրտից է եղել։ Ես անձամբ եղել եմ այն ընտանիքներում, ովքեր որ ունեցել են որդի կամ ամուսին, որ կորցրել են հենց մարտի դաշտում։ Ու մտել եմ իրենց տուն, երգն է միացված եղել, որովհետև այդ շրջանում մենք ընկերներով խումբ էինք կազմել եւ օգնություն, հա, երևի չէ, շնորհակալություն էինք հայտնում այն ընտանիքներին, ում ընտանիքից կար զինծառայող կամավորական, ու այդ ընթացքում կապը ավելի այսպես ամուր էր նրանց հետ շփվելու հետ կապված, շատ էր շփումը։ Ու շատ դեպքեր են եղել, որ մտել եմ իրենց տուն ու լսել եմ այդ երգը։ Ու ավելի ցավոտ է եղել։ Այդ ընթացքում, երբ դու շրջել ես քո ընկերների հետ Հայաստանով եւ օգնություն ցուցաբերել, օգնություն չէ, ինչպես դու նշեցիր, շնորհակալություն, այո, շատ այսպես նրբանկատ կերպով ես դա ասում, ինչի ականատես եղար Լենա, ինչ իրավիճակ էր, բացի իհարկե այդ անմարդկային վշտից, որը հասկանալի է, որ կա եւ եթե մենք ենք դա զգում, ապա անբացատրելի է թե ինչ է զգում
այն ծնողը կամ այն ընտանիքը, որը կորցրել է զինվոր զավակի, բայց այնուամենայնիվ ինչ խնդիրներ դու տեսար, որոնք որ ըստ քեզ պետք է բարձրաձայնվի եւ պետք է այդ միջոցով այդ հարցը լուծվի։ Մի խնդիր կա, որը այսպես մտքիցս ու սրտիցս դուրս չի գալիս ու հետո էլ պատերազմից հետո իմացա, որ այսպես ասեմ, ընտանիքից մեկ որդին գնացել էր կամավոր պատերազմի դաշտ։ Զոհվել էր։ Եղբայրը գնացել էր վիրավոր էր, իսկ հայրը այստեղ Հայաստանում սրտի կաթված էր ստացել։ Ու նրանք շատ ծայրահեղձանր վիճակում էին ապրում ֆինանսապես եւ պետությունը չէր օգնում, որպեսզի նրանց խորը կարողանային ստենդավորել։ Հետո երբ որ եկա Ամերիկա, իմացա, որ երկրորդ որդին էլ է զոհվել մարտի դաշտում։ Ու մինչև հիմա ես տանջվում եմ, թե ինչ եղավ այդ ընտանիքի հետ, չեմ կարողանում կապի դուրս գալ, որովհետև երկու որդին կորցրել են, տան հայրն էլ, ամուսինն էլ այդ կնոջ, չգիտեմ, շատ ծայրահեղ ծանր վիճակում էր։ Ես կուզեի, որ նմանատիպ հարցերը լուծվեին, որովհետև, չգիտեմ, այդ ծանր իրավիճակում ավելի ծանր ոնց որ հոգս էր կուտակված նրանց ուսերին։ Կուզեի, որ նմանատիպ հարցերը չլինեին եւ շատ լիներ ուտելիքը տանը այն մարդկանց, ովքեր որ ունեին որդի կամ ամուսին մարտի դաշտում։ Տես Լենա, սրանում կա նաև գաղափարական ինչ-որ բան, որովհետև լավ, հասկանալի է, որ պատերազմը չի ունեցել այն ելքը, որը ինձ սպասում էր յուրաքանչյուր հայ, ով դավաճանական իհարկե այսպես հակումներ չունի, բայց այնուամենայնիվ, երբ օրինակ համեմատում ենք դա նախորդ Արցախյան պատերազմի հետ, ապա մենք 90-ականներին, դու էլ հավանաբար ինձնից շատ երիտասարդ չես, մենք երևի տարեկիցներ ենք, կամ մոտ տարիքով։ Ես եմ եղել մի քիչ, բայց շատ գիտեմ։ Այո, մենք ապրել ենք այն ժամանակաշրջանում, որ մեզ եւ հեռուստատեսությամբ, եւ ընտանիքում, եւ դպրոցում ամեն հնարավոր պլատֆորմերում, հարթակներում մեզ սովորեցրել են երախտապարտ լինել այն զինվորին, այն ազատամարտիկներին, ովքեր հանուն մեր հայրենիքի վտանգել են իրենց կյանքը, որոշները զոհել, որոշները այնքան վտանգել, որ կարող էին զոհվել։ Եվ այդ երախտապարտ լինելու զգացողությունը մեր մեջ եղել է մշտապես։ Հիմա հակառակ process-ն է ոչ թե հասարակության, այլ իշխանություն բառն էլ չեմ ուզում օգտագործել, որպեսզի չքաղաքականացվի, բայց մարդկանց, ովքեր կանգնած են պետության ղեկին։ Նախ միջազգային հանրության առաջ մեր զինվորները, ովքեր ընկան պատերազմում կամ ովքեր պայքարեցին, որպես դասալիկներ ներկայացվեցին, հետո ներկայացվեց, որ զինվորը փախել է, ինչը իրականությանը չի համապատասխանում։ Ոչ միայն մենք այժմ չունենք պետականորեն այդ երախտագիտության զգացողությունը նրանց նկատմամբ, այլ մի բան էլ քարոզվում է եւ այսպես ներկայացվում նրանց չհերոսացնելու հանգամանքը, բայց մյուս կողմում հասարակությունն է, սովորական նորմալ, adekvat հայրենասեր ժողովուրդը, ով չի նայում, թե իրեն ինչ գաղափարներ են սնում, այլ պարզապես թեկուզ բնազդային մակարդակով ունի այդ շնորհակալության զգացողությունը տղաներին, ովքեր որ մեր փոխարեն կանգնել են սահմանին։ Այդ խնդիրը արդյոք դու չես տեսնում եւ քո նշած այդ խնդրեմը, արդյոք այդ խնդրի հետևանքը չէ։ Իհարկե, հենց դրանում է կանում, հենց այդ ամեն ինչի շարունակությունն է։ Դու շատ ճիշտ շարունակեցիր, սկիզբը ես ավելի շատ ասեցի, շատ ճիշտ նշեցիր։ Չեմ էլ ուզում ոչ մի բան էլ հավելել, որովհետև դու շատ դիպուկ ամեն ինչ իր տեղը գցեցիր։ Լավ, Լենա, արի դիտենք տեսահոլովակը, որ իսկապես շատ զգացմունքային եւ գեղեցիկ է ստացվել քո կողմից, հասկանալի պատճառներով մասշտաբային նկարահանումներ տեղի չեն ունեցել եւ պետք էլ չէին, որովհետեւ ասելիքը ավելի խոսուն է, քան նկարահանումների գործընթացը, պարզապես օգտագործվել են պատերազմից մեր հերոսների կադրերը, մենք իհարկե մշտապես հիշելու ենք եւ միշտ շնորհակալ ենք լինելու նրանց ընտանիքներին ցանկանում ենք համբերություն։ Դիտենք տեսահոլովակը, որից հետո գովազդ է եւ մենք կվերադառնանք զրույցի, հեռու մի գնացեք, մենք շարունակելու ենք զրուցել Լենա Ինչքան էլ անցնեն նորեր ու տարիներ
Ինձ մեջ խոսքերն են քո տղես Մամ ջան ես գալու եմ ու քեզ գրկելու եմ Չլացես հիշիր մենք հաղթելու ենք Սիրտս էթերի որ քեզ էլ հետ չեմ բերի Էլ ոնց խոսեմ քեզ չտեսնեմ Քանի կարուն պիտի առանց քեզ ապրեմ Մեկ վայրկյանով գոնե հետս խոսեմ Վերջին անգամ գոնե ինձ մամ ջան ասեի Հայասկին պաշտպան եղար հերոսի պես Ես հպարտ եմ, որ քո մայրն եմ տղես Դու իմ ամպարտելին ես, իմ խիզախ որդին ես Քո հայրենիքի պաշտպանուշն ես Քո բասկից ընկած թուրքի մահով ավարտվեց կռիվը մեր հաղթանակով Էլ ոնց խոսեմ, քեզ չտեսնեմ Քանի կարուն պիտի առանց քեզ ապրեմ Մեկ վայրկյանով գոնե հետդ խոսեի Վերջին անգամ գոնե ինձ մամ ջան ասեի Համասարկով գնա Էլ ոնց խոսեմ, քեզ չտեսնեմ Քանի կարուն պիտի առանց քեզ ապրեմ Մեկ վայրկյանով գոնե հետդ խոսեի Վերջին անգամ գոնե ինձ մամ ջան ասեի Մեկ վայրկյանով գոնե հետդ խոսեի Վերջին անգամ գոնե ինձ մամ ջան ասեի Մենք շարունակում ենք Փան Արմենյանի եթերում աշխատել ուղիղ եթերի ռեժիմով եւ տեսակապի մեթոդով այս պայն մեզ է միացել Հայաստանաբնակ, բայց արդեն Միացյալ Նահանգներում իր գործունեությունը ծավալող երգչուհի Լենա Ղազարյանը։ Լենա, ես մի քիչ խճճված ներկայացրեցի քո աշխարհագրական դիրքը։ Դու հայտնի դարձար Հայաստանում մի քանի նախագծերով, որոնց մասին հիմա կխոսենք, բայց արի հասկանանք, այստեղ ես ապրելու այսուհետ, թե ժամանակավոր է այցդ, թե դեռ մտածում ես, թե մենք ապրում ենք ժամանակներում, երբ կարևոր չէ որտեղ ես բնակվում, կարևոր թե որտեղ են քո երաժշտական արտադրանքին հետևում։ Երկու տեղն էլ հետևում են, առհասարակ հետևում են, շնորհակալ եմ բոլորին։ Այստեղ են որոշել վերջնական, ապրել, ստեղծել, արարել։ Լենա, դու հայտնի դարձար մի քանի մրցութային նախագծերով, այդ թվում նաև X Factor միջազգային փաստորեն ձևաչափի հայաստանյան հատվածում եզրափակիչ միջև հասար ներկայացնելով սիրված երգիչ Անդրեի նաև թիմը, ինչպես հասկանում եմ, ինչպիսին էր ըստ քեզ այդ փորձառությունը հանդես գալու միջազգային ֆորմատի հայաստանյան նախագծերում եւ արդյոք մրցակցությունը քեզ համար է օրինակ։ Մեծ պարտավորվածությամբ եմ մասնակցել նախագծին ու եթե ես չունենայի ուժեղ թիկունքում մարզիչ Անդրեին, ես շատ հարցերում կկոտրվեի նախագծում, որովհետև նա շատ խորհուրդներով իր տեսակով ինձ օգնել է, որպեսզի ես առավել
հասնեմ ամենաբարձրին նախագծում եւ մինչեւ վերջ պայքարել եմ նախագծում։ Շնորհակալ եմ նրան իմ անցած ուղու համար, որտեղ նա ընտրում էր ինձ այդ երգերը, իր ճաշակով, ոնց որ կարողանում ենք ամեն ինչ իր տեղը գցել։ Ես ուզում եմ էլի նրան շնորհակալություն հայտնել, որ նախագծերում նա ինձ թեև տվել եւ այդ նախագծում եւ հաջորդող նախագծերում։ Լենա, արդյոք այդ ֆորմատը հայտնի դառնալու մրցույթներին մասնակցելով քեզ համար արդյունավետ է Հայաստանում։ Եվ մի բան ակնհայտ է, որ կա X թվով տաղանդավոր երիտասարդներ Հայաստանում, ովքեր այս հեռուստաալիքի երաժշտական մրցույթից անմիջապես տեղափոխվում են մյուս երաժշտական մրցույթ, այսինքն մրցույթները շատ են, բայց տաղանդավոր մարդիկ, ովքեր մրցունակ են, քիչ են եւ դա է պատճառը, որ մենք անընդհատ բոլոր երաժշտական նախագծերում գլոբալ առումով տեսնում ենք նույն մարդկանց։ Ուղղակի նրանք մեծանում են, փոխվում կամ չեն փոխվում։ Այո, ինձ շատերը կհիշեն Սև մազերով Լենային 15 տարեկան, 15 տարեկանում եմ մասնակցել։ Ուղղակի նույն հեռուստաընկերությունում հաջորդ նախագիծը ոնց որ դրա համար մասնակցեցի։ Բայց օրինակ մենք այդպես էլ հասկանում ենք, որ այդ նախագծերից չենք ունենում սուպեր աստղեր եւ եթե այնպես է ստացվել, որ այդ նախագծերի մասնակցած արտիստները հիմա սուպեր աստղեր են, ապա դա այդ մրցույթների պատճառով չէ, որովհետեւ դա պարզ բացատրում այն հանգամանքը, որ հաղթողները այնուամենայնիվ չեն ունենում համահայկական փառք, բայց մրցույթի, ասենք, երրորդ շաբաթվանից դուրս մնացած մասնակիցը, ով այսպես թե այնպես դառնալու էր իր խարիզմայի շնորհիվ արտիստ, դառնում է հայտնի։ Նույնը կարելի օրինակ ձևակերպել որպես Սուսաննա Սաֆարյանի եւ օրինակ Լիլիթ Հովհաննիսյանի հանգամանք, ով Սուսաննա Սաֆարյան, չեմ էլ հիշում, Սուսաննա Պետրոսյան։ Նա հաղթեց մրցույթը, ով որևէ մեկին ոչինչ այժմ չի ասում, բայց Լիլիթ Հովհաննիսյանը, ով անգամ եզրափակիչ չհասավ, այսօր ամենահայտնի փոփ արտիստներից մեկն է։ Որքանով է արդյունավետ ըստ քեզ այս մրցույթների ֆորմատը։ Գիտեք ոնց մրցույթը ավելի շատ քեզ դրդում է, որ դու ձգտես ավելին, այդպես ասեմ։ Ու այդ ամեն ինչը ես իմ մաշկի վրա զգացել եմ, ես երկու նախագծերում չեմ հաղթել։ Երրորդում եմ հաղթել, երկուսում էլ հասել եմ եզրափակչին, բայց երրորդ նախագծին մասնակցելով եմ հաղթել։ Ու այդ շատ ինձ ստիպել է, որպեսզի ես փորձեմ ինչ-որ մի բան անել։ Ու ես մինչև հիմա պայքարում եմ, որ ես հասնեմ այն ամենային, ինչին որ ձգտում եմ։ Նախագծերը շատ կարևոր են արտիստի համար, թե Հայաստանում, թե այլ երկրում։ Այն քեզ ամրացնում է, արտիստին պետք է մասնակցել անպայման ինչ-որ մրցույթի, որտեղ դու զգում ես այդ կոնկուրենցիան, այդ ամեն ինչ, որ քեզ պետք է, որ դու պիտի ապրես այդ ասպարեզում։ Ես ուրախ եմ, որ մասնակցել եմ նախագծերի, որտեղ ինձ շատ են օգնում մինչև օրս։ Այն, որ մենք երիտասարդ կամ նոր սերնդի արտիստների հետ կապված, այդ թվում նաև ձեր սերնդի արտիստների հետ կապված ունենք խնդիր հիշվելու, դա ակնհայտ է եւ դա որևէ մեկը չի կարող հերքել։ Հավանաբար իմ համեստ դիտարկումներով պատճառը ձևաչափի, ֆորմատի, կոնցեպտի բացակայությունն է, որովհետև եթե հիշենք հայկական շոու բիզնեսի ոսկե ժամանակաշրջանը, ապա մի արտիստը մյուսին պարզապես նման չէր, որևէ մեկը չէր կարող անգամ առանց տեսաշարի, առանց դիտելու նրանց կատարումները կամ տեսահոլովակները միացնել օրինակ ռադիոն եւ լսել օրինակ Ալա Լևոնյանին եւ նրան շփոթել Քրիստինե Պեպելյանի հետ։ Դա պարզապես հնարավոր չէր, որովհետեւ ամեն մեկն ուներ իր տեղը, ֆորմատը, ձևաչափը, ամեն մեկը չէր անցնում իր թույլատրելի ստեղծագործական սահմանը եւ պահպանում էր իր ձևաչափը։ Այսօր օրինակ երբ որևէ մեկը հետևում է որևէ երիտասարդ արտիստի, այդ թվում նաեւ հավանաբար քեզ, եթե ավելի անկեղծ լինենք, ապա չգիտի ինչ սպասել, ինչ ակնկալել։ Ռոմանտիկ կատարում, թե զինվորական երգ, այսպես պարային ստեղծագործություն, թե ինչ-որ այլ ֆորմատ։ Այդ կոնցեպտի բացակայությունը, որը քո խնդիրը չէ, որը համատարած, այսպես շուկան է այդպես ձևավորվել, որովհետև այժմ ոչ թե ստեղծագործում են, չգիտեմ, ինչ-որ ժանրում, այլ ստեղծագործում են կամ արագ կամ դանդաղ երգ, կոմերցիոն եւ ոչ կոմերցիոն։ Արդյոք սա օրինակ չի ավելի դժվարացնում հայտնի եւ հիշվող դառնալու հանգամանքը։ Շատ է դժվարացնում։ Տեսեք, ասեմ, որ ես միշտ փնտրում եմ շատ հզոր երգեր, որոնք որ պիտի գնեմ կամ գրեմ։ Էլ արդեն լադային համակարգում ոչ մի լադ չի մնացել, որովհետև այնքան շատ են երգիչները հիմա,
այսպես ասեն, ով զարթնում է, երկիր է դառնում։ Բայց օրինակ Լենա, Աստված քեզ տվել է գրելու տաղանդ, քիչ առաջ մենք լսում էինք երգը, որը ինքդ ես գրել, այսինքն դա քեզ մի քանի տասնյակ անգամ ավելի բարձր է դասում այն արտիստներից, ովքեր որ գնում են երգերը, որովհետև դա մի բան է, որը որևէ մեկը չի կարող փողով գնել կամ ստեղծել, դա ստեղծագործելու ունակություն է, դա ամբողջ աշխարհում է այդպես։ Բիլի Այլիշը ավելի լավ արտիստ է, քան Քեթի Փերին, որտեղ Բիլի Այլիշը գրում է երգեր։ Եվ երբ մարդը անկեղծ է ինչ-որ բան ներկայացնում հանրությանը, ապա դա այսպես թե այնպես դիպչում է մարդկանց սրտին։ Հիմա ես օրինակ կյանքում չէի մտածի միացնել YouTube-ով ինչ-որ տեսահոլովակ, որը քիչ առաջ մենք դիտեցինք ինչ-որ պատճառներով, բայց երբ լսեցի եւ հասկացա, որ դա անկեղծ է եւ դու ես դա գրել, անկախ իր թեմայից, եթե դա անգամ լիներ, չգիտեմ, այլ թեմայի վերաբերյալ, դա դիպչեց իմ սրտին։ Հիմա ի՞նչն է պատճառը, որ դու ինքդ չես ստեղծագործում եւ մտածում ես, որ ինչ-որ մեկը դա քո փոխարեն ավելի լավ կանի։ Ինչու ես վստահ եմ, այդպես չէ։ Հիմնականում ես եմ գրում իմ երգերը, հիմնականում, բայց որ այսպես բոլորն ասում են հիմա այս երաժիշտը լավ է գրում, իրենից վերցրու, ես փորձում եմ, ես շատ տարբեր եմ աշխատում, ես ժողովրդականել եմ երգում, ես էստրադայել եմ երգում, ջազել եմ երգում, ես ամեն ինչում ուզում եմ լինել, փորձել ես ասպարեզում ու դրա համար էլ ձգտումը շատ է, որ տարբեր հեղինակներից վերցնեմ ու փորձել տեսնեմ ինչ արձագանք կլինի։ Ու հիմա կոմերցիոնը նշեցիք, ես ուզում եմ հավելել, որ կոմերցիոնը հիմա շատ արդի է մեր օրերում, որովհետև այդ կոմերցիոն երգերն են հիմա լսում։ Հիմա ես հաստատ չէի ուզի ռաբիզին ձգտող ինչ-որ թեթև այդպես խաղային մելիզներով մենք եկել կանգնել ենք մի ժամանակներում, եկել հասել ենք մի ժամանակներում, որտեղ արդեն կոմերցիոնը միայն անկեղծ գործերն են եւ չհաշվարկված ձևաչափերը եւ այդպիսի մի լավ դրական ինչ-որ տեղ ենք եկել, որովհետև եթե փորձենք հաշվել, թե վերջին շրջանում ինչն է դարձել կոմերցիոն հայկական շոու բիզնեսում, ապա դա այն երաժշտությունը չէ, ինչը որ համարվում էր կոմերցիոն, օրինակ չգիտեմ։ Ես իմ չափը պահում եմ ամեն դեպքում, որ չանցնեմ։ Մենք որևէ այդ առումով որևէ ակնարկ չենք անում, այլ հակառակը ցանկանում ենք, որպեսզի դու շարունակես ստեղծագործել, որովհետև քո ստեղծած երաժշտությունը իսկապես հետաքրքիր է։ Այժմ առաջարկում եմ դիտել եւս մեկ տեսահոլովակ քո մասնակցությամբ, քեզ հրաժեշտ տեղ չենք տալիս, որովհետեւ շատ քննարկելու թեմաներ ունենք։ Մարտիկի պար, այդպես է կոչվում տարիներ առաջ ստեղծած քո տեսահոլովակը, դիտենք այն, որից հետո կվերադառնանք։ Քաշ մարդիկներ շրջան բռնեք
Մենք շարունակում ենք Բարի լույս հայերը Փան Արմենյանի եթերում ուղիղ տեսակապով երիտասարդ երգչուհի Լենա Ղազարյանն է այժմ մեզ հետ, մենք քննարկում ենք նրա կարիերան, վերջին զարգացումներն ու աշխատանքները, որ նա ներկայացնում է պարբերաբար իր լսարանին։ Լենա, գովազդի ընթացքում մենք հասկացանք, որ դու շատ լրջորեն զբաղվել ես երաժշտական կրթությամբ, ավարտել Երևանի Պետական կոնսերվատորիան, ուսուցում ստացել նաև Երգի պետական թատրոնում, Արթուր Գրիգորյանի մոտ, ինչպիսին էր այդ տարիները քեզ համար եւ որքանով է քեզ համար կարեւոր հանդես գալ պրոֆեսիոնալ եւ իհարկե ավելի կայուն երաժշտական կրթությամբ։ Մանկությանս ամենալուսավոր տարիներն են եղել, այդպես էլ ուզում եմ նշել, որովհետեւ 8 տարեկանից սովորել եմ Երգի պետական թատրոնում ու այդ հիշողությունները այդպես վառել մնալու են իմ հիշողություններում։ Ես շատ եմ սիրում այդ ժամանակաշրջանը, որովհետև ես այդ ժամանակ երգել եմ հենց այն լավ էստրադան, որը որ կար։ Հիմա չեմ կարող ստել, որովհետև չկա այդ էստրադան այդքան շատ, ինչը որ այն ժամանակ էր։ Այդ հիշողություններով ապրում եմ ու փորձում եմ գոնե ինչ-որ մի ստիմուլ այնտեղից բերել եւ օգտագործել հիմա, որպեսզի կարողանանք վերականգնել։ Ես չգիտեմ, այդ հիշողությունները այդպես ուրախ պահում եմ։ Ինձ համար ամենագեղեցիկ տարիներն են եղել, որ ես սովորել եմ Արթուր Գրիգորյանի դպրոց-ստուդիայում։ Հիմա, երբ բնակվում ես այստեղ եւ հավանաբար պետք է ավելի սևեռված լինես այստեղ լսարանի վրա, ակնհայտ է, որ երաժշտական ակնկալիքները, եթե ճաշակ բառը չօգտագործենք, ապա երաժշտական սպասումները այստեղ բնակվող հայերի եւ Հայաստանի մի փոքր տարբեր են եւ այդ առումով իհարկե քեզ համար գուցե ավելի հեշտ կամ դժվար լինի։ Արդյոք դու փորձելու ես հարմարվել այստեղ ապրող մարդկանց ակնկալիքներին երաժշտական ճաշակին, թե շարունակելու ես ստեղծագործել այն ուղով, որը քեզ համար գծել ես։ Ինչպես եք ասում եմ, չէ, անցյալից մի փոքր մի բան բերելու եմ օգտագործեմ, շատ չեմ կարող, որովհետեւ տարբեր է լսարանը ու այստեղ լրիվ ճիշտ եք ասում, այլ է, Հայաստանում լրիվ այլ է։ Դրա համար ասում եմ նաև ես փորձում եմ տարբեր ոճերում երգել, գոնե ամեն մի ոճում ունենալ մեկ երգ, որը որ չի փորձ ինձ հետ մղել այդ ասպարեզից եւ հիշողություններում մարդկանց կտպավորվեմ որոշ կերպով։ Դրա համար խառը կլինի մի քիչ եւ բովանդակալի։ Եվ վերջում նաև հետաքրքիր թե ովքեր են քեզ վրա մեծամասամբ ազդել երաժշտական առումով հայ արտիստներից, եթե փորձենք հայացք նետել, ապա ավագ սերնդի կամ գուցե էլ ավելի հին արտիստներից, ովքեր են իսկապես ազդել քո երաժշտական ճաշակի, ստեղծագործական մտքի ձևավորման վրա։ Դե Արթուր Գրիգորյանի երգերը, իր ստեղծագործությունը, Վարդուհի Վարդանյանը ավելի շատ, Անդրեն, Սիրուշան, չգիտեմ, այդ շրջանի Քրիստինե Պեպելյան, այդ շրջանի մարդիկ, որովհետև իմ համար ամենաթարմ էստրադան էր այդ շրջանում։ Չգիտեմ, իրենց երգերն էլ ես կատարել եմ, բոլորի երգերից կատարել։ Դու նաև ավարտել ես կոնսերվատորիան, ես չեմ կասկածում, որ դու քաջ ծանոթ ես նաև ավելի ավագ, խորհրդային, հետխորհրդային, անգամ դրանից առաջ մեր երաժշտական ոսկե ժամանակաշրջանին։ Ու ինձ թվում է, որ մեր սերունդը մի փոքր ավելի սահմանափակ ինֆորմացիա ունի նրանց մասին, անգամ ես, երբ հետաքրքրված եմ այդ թեմայով կամ աշխատանքի բերումով արդեն ավելի քան 10 տարի ուսումնասիրել եմ հայկական էստրադան կամ շոու բիզնեսը, միևնույնն է ամեն անգամ նոր բաներ են բացահայտում։ Օրինակ այն օրը դիտում էի Արև Բաղդասարյանի մասին մի ֆիլմ ու պարզապես ասես ապշած է, եւ որ հայտնի արտահայտություն կա, չէ՞, մարդու բերանը բաց է մնում, այդպեսին է իմ տպավորությունը, երբ հասկանում եի, թե այդ ժամանակաշրջանում, երբ փակ էր ամեն ինչ, երբ արգելված էր ամեն ինչ եւ մարդ չէր կարող պարզապես չհամապատասխանել գրաքննությանը, նա երգել է աշխարհի բոլոր լեզուներով, գրեթե Հնդկաստանի մշակույթից մինչև չինական մշակույթ, արցախյան հայտնի Նախշում Բաջիից մինչև, չգիտեմ, ռուսական երգեր ու ամեն անգամ դա նա ներկայացրել է այնպես, ինչպես այսօր անգամ Lady Gaga-ն կամ, չգիտեմ, հայտնի այլ արտիստներ չեն կարող անել, այն էլ այն ժամանակներում։ Օրինակ քեզ երբ դիտում ես այդ հին ռետրո տեսանյութերը, կատարումները, ինչ տպավորություններ կան քեզ մոտ։ Մեկ բառով կարող եմ նշել, որակ կա, շատ որակ կա։
ու ինձ համար այդ շրջանները ավելի արդի են, որովհետև շատ բան կա սովորելու նրանցից։ Տեսեք, մինիմալիզմա, չէ, մինիմալ գործ է արված, ուրիշների երգերը վերցված եւ երգված է իր ձևով, բայց իրականում շատ ասելիք կա այդ ամենի մեջ։ Օրինակ ես շատ եմ սիրում կոմպոզիտորական ստեղծագործություններ Բաբաջանյան, Աճեմյան, չգիտեմ, շատ են, չեմ կարող բոլորը թվարկել, ու թեկուզ այդ կոմպոզիտորական երգերից էլ ես փորձում եմ մի բան հավել, որովհետև այդ շատ կարևոր է, որ գոնե մի քիչ մենք պահենք այդ։ Դրա համար այդ ռետրո վիճակն էլ միշտ արդի է ինձ համար։ Ցավով պետք է նշենք, որ Արև Բաղդասարյանի մշակութային ժառանգությունը եւ նրա անձնական իրերը, որոնք թանգարանային նշանակություն ունեին, մնացել են հենց Շուշիում եւ Արև Բաղդասարյանը հենց Շուշիի ծնունդ է, նա այնտեղ ուներ տուն թանգարան, որը ցավոք Շուշին հանձնելիս կամ մարտերում պարտվելիս մերոնք չեն կարողացել տեղափոխել Հայաստան, այնպես որ այդ մշակութային ժառանգությունն էլ այլևս մերը չէ։ Մենք շնորհակալ ենք Լենա քեզ այսօրվա կապի ու միացման համար։ Ուրախ ենք քեզ տեսնել այստեղ ու շատ երջանիկ ենք, որ քո ստեղծագործությունները այսուհետ էլ ավելի մոտ կլինեն Լոս Անջելեսի հայությանը։ Վերջում առաջարկում ենք քո կատարումներից եւս մեկը, առանց պատճառի, այդպես է կոչվում, ու վերադառնանք արդեն եթերն ամփոփելու։ Շնորհակալ եմ։ Անցել է արդեն մի քանի ամիս, տվածը ցավից ուշքի չեմ գալիս, գիտեմ որ դու էլ գլխիդ ես տալիս։ Սիրտը իմ խոցել դարձրել ես թերի, որել ես կյանքում բախտս չբերի, նենեմ ես քեզ ինքդ քեզ ների։ Ինձ մի չարչարի, թե կարաս ինձնից լավ ինջարի, ով քեզ կսիրի, ուզածդ կանի, ու ձեզ էլ ոչինչ չի բաժանի։ Առանց պատճառի, ինձ մի չարչարի, թե կարաս ինձնից լավ ինջարի, ով քեզ կսիրի, ուզածդ կանի, ու ձեզ էլ ոչինչ չի բաժանի, թող որ քեզ սիրի ուզածը տանի, դու վերածվել ես դավաճանի։ Դու էլ չփորձես խառնվել կյանքիս, էլի ու էլի աղլեցնես վերքիս, մեջքիս ետևում հարցնես ինձնից։ Ինչ էլ անել ես, ներում եմ ոչինչ, գնայր քեզնից չլսեմ ոչինչ, եթե ինձ գոնե խղճում ես մի քիչ, առանց պատճառի, ինձ մի չարչարի, թե կարաս ինձնից լավ ինջարի, ով քեզ կսիրի, ուզածդ կանի, ու ձեզ էլ ոչինչ չի բաժանի, առանց պատճառի, ինձ մի չարչարի, թե կարաս ինձնից լավ ինջարի, ով քեզ կսիրի, ուզածդ կանի, դու վերածվել ես դավաճանի, ով որ քեզ սիրի, ուզածդ տանի,